Ավելավել համնա այնտեղս իրան կրակեի։ Անտեն հարիֆին։ Ում մասին ես խոսում։ Ում ես կրակել։ Ես պիտի իրան վճարեմ 3 միլիոն դրամ պայմանագրի կետերը խախտելու համար։ Ես գորից նման բան չէի սպասում։ Ինչպես պետք է ես ինձ լավ զգամ, եթե ես մեղավոր եմ։ Եթե իմ պատճառով երեխա է մահացել։ Դուք հասկանում եք, թե ինչ եք ասում։ Ես այստեղ մաքրությամբ կարող եմ զբաղվել։ Աղջիկս էլ կարող է վաճառով ուհի աշխատել։ Ասեմ, որ հաշվարկների մեջ չեմ սխալվում։ Ծանոթացար։ Հա, ծանոթացա եւ ուզում եմ ասել, որ չեմ պատրաստվում վճարել։ Ավելի վատ քեզ համար։ Պարզելես որտեղ ամայրես։ Հա, բայց միասին պիտի գնանք, որպեսզի Թաթուլին ներկայացնելու ապացույցներ ունենանք։ Գոր, եթե դու այլևս Հայկի դեմ չբողոքես, ես կշարունակեմ քեզ հետ աշխատել։ Դու ինձ լավություն մի արա։ Ու իմ առաջ պայման մի դիր, որ ես հրաժարվեմ Հայկի դեմ բողոքելու գաղափարից։ Դե մարդ չկա։ Դու այստեղ չի։ Ուրեմն ուշացել ենք։ Ես անարդար գտնվեցի իմ մասնագիտությամբ եւ Ալայի հանդեպ։ Ես նրանց երկուսին էլ դավաճանեցի ու սախապարեցի։ Էլի թղթեր։ Ես հիմա քեզ կասեմ, որտեղ կստորագրես, այնտեղ էլ կստորես, լավ։ Ես Թաթուլի հարցերը այնպես կլուծեմ, որ պարզապես վախենում եմ դժգոհ մնալ։ Ոնց որ թե վերջ։ Մենք իրար լավ հասկացանք։ Այս ամենից ես նյարդայնանում եմ եւ հյուծվում եմ։ Նոր փաստեր եմ իրար գալիս։ Ինձ դեմ, թե ինձ կողմ։ Նրան հատիկ, այսօր Armenia TV-ի եթերում։